Դավանության բուն առարկան մեկ և միակ Աստվածն է։ Հավատում ենք մեկ Աստուծո արտահայտությամբ է սկսում Նիկեական հանգանակը, որը հավատքի առաջին և հիմնարար պնդումն է։ Սուրբ գրքով մեզ տրված են որոշակի անուններ և նշանակներ կամ սիմվոլներ, որոնք բացում են մեր աստվածճանաչողական կարողությունները և մոտեցնում են մեզ Աստծո էությանը։ Այդ անունները ունեն որոշակի զորություններ և նախատեսված են մեր փրկության համար, որպեսզի մենք կարողանանք մեր մարդկային կերպերով հասու լինել նրան, որ վեր է ամեն տեսակ մարդկային ճանաչողությունից և ըմբռնումից։ Օրինակ, Սուրբ գրքում տրված ամենահայտնի անուններից մեկը, ես եմ որ է, որ եբրահերեն հնչում է Յահվե, ցույց է տալիս, որ Աստված բացարձակ էություն է, և նաև նախասահմանում է, որ մենք մեր մարդկային էությամբ պետք է անվերջորեն մոտենանք Աստվածային էությանը, ցույց է տալիս մեր մարդկային էության և մարդկային կյանքի փրկաբանական նշանակությունը և նպատակը։ Օրինակ, երբ ասվում է Աստված լույս է, սա նշանակում է, որ Աստված իր նախախնամությամբ հայտնվում է երբեմն մեզ որպես լույս և լուսավորում է մեր մեղքերով խավարած մարդկային բնությունը, կամ երբ ասվում է, որ Աստված կրակ է, սա նշանակում է, որ Աստված երբեմն հայտնվում է մեզ կրակի տեսքով և մեր մեջ այրում և մեզանից վանում ամեն մի բան, որ հաջոչ է իր Սուրբ կամքին։ Ընդհանրապես Աստուծո Սուրբ գրային անունները կարելի է դասակարգել երեք կարգերի մեջ։ Աստվածային ինքնագոհ հատկություններ ցույց տվող անուններ, օրինակ, երբ ասվում է իմաստություն, լույս, սեր և այլն, արարչությունից տարբերվող որակներ, երբ ասվում է անպատճառ, անժամանակ, հավիտենական և այլն, և արարչության նկատմամբ որոշակի նախախնամական որակներ, երբ ասվում է նախախնամող, ողորմած, բարեգութ և այլն։ Սակայն այս անունները չեն կարող բնութագրել և եզրագծել Աստծո անսահմանելի էությունը, որովհետև յուրաքանչյուր անուն ըստ էության ինքը որոշակի սահմանում է և որոշակի սահմանափակություն է, իսկ Աստուծո էությունը վեր է բոլոր տեսակի սահմանումներից և բոլոր տեսակի բառային ընկալումներից։ Աստվածային անունները տրված են մեզ նախախնամաբար մեր փրկության համար։ Այս մասին գեղեցիկ կերպով խոսում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը իր հաճախապատում ճառերում։ Բայց զարմանալի է այս, գրում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, քանզի իր առավել սիրո համար անանունը անուն է ստանում, քանզի ոչ ոք չկար անսկզբի հետ, որ կոչեր նրա անունը, այլ ինքն իր բարերարության և բարերար կամքի համար անվանվում է արարածների արարիչ։ Արարիչ, բարերար, լույս, կյանք է կոչվում արարածների նկատմամբ խնամքի համար, սակայն իր անունը ինքը միայն գիտի։ Անշիջանելի լույս է լույսից, կյանք կենթանությունից, աննյութ հուր և նյութական հրի ստեղծող։ Իսկ ինչպես էր և է և կա հավիտյան, ինքը միայն գիտի, սակայն իր սիրով հայտնվեց արարածներին և իր խնամքով ճանաչվեց։ Այս անունները ցույց են տալիս, որ Աստված անանուն զորություն չէ, այլ ունի որոշակի ինքնություն և անձնական փոխհարաբերության մեջ է մտնում մարդու հետ։ Եթե մենք վերլուծելու լինենք Սուրբ գրային բոլոր անունները,
ապա կտեսնենք, որ այդ անունները բացառապես ունեն փրկաբանական նշանակություն։ Դրանք ոչ միայն մեզ բացահայտում են Աստծո էությունը, այլ նաև օգնում են մեզ հստակեցնելու համար, թե որն է մեր կյանքի նպատակը եւ իդեալը։ Օրինակ, երբ մենք ասում ենք Աստված կատարյալ է, սուրբ է, արդար է եւ այլն, սա ոչ միայն նշանակում է, որ այդ հատկությունները ունի Աստված, այլ սա նաև նշանակում է, որ դրանցով Աստված մեզ կոչում է խիստ որոշակի հոգեվիճակի, այսինքն մարդկային բնությունը կոչված է լինելու կատարյալ, ինչպես երկնավոր հայրը, մարդկային բնությունը կոչված է արդարության եւ սրբության, եւ սա մեզ բացված է Աստուծո որդու մարդեղության խորհրդով։ Աստվածայինը Հիսուս Քրիստոսով դարձել է մարդկային բնության սեփականությունը, քանի որ Աստված անընդմիջելիորեն եւ անբաժանելիորեն մերձավորվեց մարդկային բնությանը եւ հնարավորություն տվեց մարդուն, որ մարդը հասնի Աստվածային կատարելությանը, այն ճանապարհով, որ մեզ համար բացել է Հիսուս Քրիստոս։ Հոգևոր ճանապարհով ընթանալիս կարևոր է իմանալ Աստծո որոշակի հատկությունների մասին։ Օրինակ, երբ մենք աղոթում ենք, պետք է իմանանք, որ Աստված ամենուր է եւ լսում է մեր բոլոր խնդրվածքները։ Աստված կանխագետ է։ Աստված գիտի, թե ինչ է պետք մեզ մեր ասելուց եւ իմանալուց առաջ։ Աստված ներողամիտ եւ արդար է։ Եվ եթե զղջմամբ ենք մենք մատուցում մեր աղոթքները, ապա Աստված ներում է մեր մեղքերը։ Աստված ամենակարող զորություն է։ Այսինքն, եթե մենք Աստծո հավատքով խնդրում ենք մի բան, Աստված կարող է իր զորությամբ պարգևել մեզ այն, եթե դա մեր փրկության համար անհրաժեշտ է։ Օրինակ, եկեղեցու հայրերը ասում են, որ Աստուծո սերը կամ երկյուղը հնարավոր չէ ճանաչել սոսկ տեսականորեն։ Մարդը պետք է ունենա գործնական հաղորդակցություն այդ իրողությունների հետ։ Սա նշանակում է, որ ոչ միայն պետք է կարդալ եւ նաեւ ներքին փորձառությամբ փորձել հասնել այս վե աստվածային առաքինություններին, այլ նաեւ կենթանի շփում ունենալ այնպիսի հոգեոր անձանց հետ, որոնք կարող են որոշակի խորհրդական կերպով ներքնապես առանց բացատրությունների փոխանցել մեզ այդ իրողությունները։ Կան նաև հոգևոր ճանաչողությունից ծնվող որոշակի իրողություններ, որոնք նույնիսկ հնարավոր չէ բացատրել եւ սահմանել բառային կերպերով։ Դրանք վեր են ամեն տեսակ մարդկային խոսքերից, եւ այսպիսի ճանաչողության հասնում են Աստծո սուրբերը, որոնք կտրվելով այս աշխարհի իրողություններից իրենց կատարելապես նվիրում են հոգևորին եւ հասնում են Աստծո էական ճանաչողության։